Ո՞նց մեր երկին համերաշխությունն է։ Մեր երկին համերաշխությունն է, պետք մեր երկին պետք չէ երկու հակադիր բևեռների միջև պատերազմներ։ Եթե այս երկրում համերաշխություն չէ, հա, համերաշխություն չէ։ Մենք չենք կարող բանակը վերականգնել։ Մենք չենք կարող մեր փախստականների խնդիրները լուծել, հաշմանդամների խնդիրները լուծել։ Հետաբար այն երրորդ ճանապարհը ինչի մասին ես խոսում եմ, այսօր ավելի քան արդիական, քան երբևէ եղել։ Ինչ որ կսկսվի քարոզարշավը, մենք մեր ծրագրերը կներեք, ասենք կլսեք։ Հետո ավելին ասեմ ձեզ, հուսար Հայաստան ընդրության չի մար, պրոքսի ուժ չի, մասնակցի ինչ-որ մեկին կպնում։ Մենք մասնակցում ենք, որ մենք գանք առաջ, մենք չենք մասնակցում, բան մեկին կպնենք, որ բան։ Մաթեմի դասատուն ձեր, ո՞վ։ Արդեն բանարեցի։ Ձեր մաթեմի դասատուին կը Դա չի, դա այնպես հաշվարկ չի կարելի։ Տեսեք, դա 49-ը 49։ Այո, եթե երկընտրանքի առաջ, հա, կանգնած մեկում դե դաշին կկազմեք։ Ասացի արդեն, ասեմ, բարձրաստիճան պետքա բացառվի վարչապետ լինել։ Վարչապետը նախին իշխանության որևէ ղեկավար։ Բացառ։ Այո։ Բացի 20 ուժը մասնակցում, այսինքն ձեր տպավորության բանը, հա, այս հայ ժողովուրդը կրակնահանգել Նիկոլ Փաշինյանի եւ նրա ձեր ուժանը բան չունի։ Հայ ժողովուրդը չի դիր, պետքա անպայման այդ երկու ուժերից մեկը լինի, հա։ Դե եթե ձեզ դուր է գալիս այդ դասավորությունը, շարունակեք սնուց էլ։ Եվ դուք որպես ԶԼՄ-ը սնուցում եք այդ դասավորությունը։ Ահա հավերաշխություն չի գալու։ Հավերաշխություն եթե չկա, ինչպես են ընդունելներն ու հարցերը։ Ինչպես եք համարում իրավիճակի քաղաքական ընտրությունների լուծումը բերել ենք որպեսի քաղաքական ճգնաժամը հանգուցալուցելու։ Բայց քաղաքական ճգնաժամը հանգուցալուցելու այլ մեթոդ ոչ որը չի աշխատել։ Վերջին մեթոդը մնացել ընդունություն։ Եվ եթե այս ձևով են գնալու ես ամբարտավան ճանապարով, ես չեմ բացառում, որ դու արդյունքում էլ չանցնես։ Վերջին հաշվով իշխանությունն է, որ կարող ազի, բա ո՞նց։ Նույն իշխանությունը։ Բա ինչի եք մտնում այդ խաղի մեջ։ Որտեվ շանսա, որ կարողա ճգնաժամը հանգուցալուցի։ Ուրիշ խաղ գիտեք, ասեք դրա մեջ մտնեմ։ Բա բան չեք մտնում։ Ուրիշ համանդրական ճանապարհ գիտեք, քաղաքական ճգնաժամը հանգուցալուցի։ Մի ժամ մի անգամ խոսել են, չէ՞, շենքերը գրավելու մասին։ Շառնակինք խոսել։ Որ այսպեսով քաղաքական ուժերին Փաշինյանը նաև կարողացավ ներգրավել իր վերարտադրության գործընթացին։ Հիմա դուք ո՞վ անջեց այդ տեսակետը։ Բազմաթիվ տեսակետներ են ունեցել, որ սա լինելու է Նիկոլ Փաշինյանի վերթական, այսպես սցենարը, որպեսզի պահի իշխանությունը եւ այն ուժերը, որոնք գնում են եւ սա չեն համարում կեղծ օրակարգ, կստեղծի սպասարկումը Փաշինյանի օրակարգը։ Հիմա դուք ձեզ համարում եք Փաշինյանի օրակարգը սպասարկում։ Ես ինձ չեմ համարում։ Եվ մենք մեզ չենք համարում։ Միշտ խոսում էիք, օրինակ, երրորդ ճանապարհի։ Հիմա էլ նո խոսեցի, չլսեցի։ Ո՞ն է այդ երրորդ ճանապարհը։ Երրորդ ճանապարհը բացառել է երկրում համերաշխություն չբերող մարդկանց իշխանության գործ։ Դե դուք հիմա աջակցում եք։ Հիմա մենք վերելու ենք համերաշխություն, որտեղ մենք ենք գալիս։ Դուք եք ոչ թե մենք։ Տեսեք, դուք եք գնացել բանակցությունների, դուք եք եկել համաձայնության։ Դուք եք հիմա այլ դժգոհում, թե խաղի կանոններ են փոխվել։ Ըստ էության դուք գնում եք իր մատնանշած ճանապարհով։ Եվ ոչ թե ձեր։ Իր մատնանշած ճանապարհով, համանդրական ճանապարհով։ Դուք էստեղ էլ ասեցիք, ասեցիք ընդդուք։ Դա համանդրական ճանապարհն է, ուրիշ ճանապարհ չկա։ Ձեր ուզած ձևով, այստեղ էլ եք։